Տիկին Մելոյան այսօր առավոտից խոզարկություններ ու ձերբակալություններ են, այս պահի դրությամբ ինչ տվյալներ ունեք, քանի անձ է ձերբակալված ու խոզարկությունների հետ կապված։ Նախ շնորհակալ եմ արագ արձագանքման համար, ինչպես տեսնում եք, մենք արդեն մի քանի հասցեում ենք փորձում արագ կողմնորոշվել ի աջակցություն մեր գործընկերների, մեր համակիրների, ովքեր այսօր հետապնդումների են ենթարկվում իրենց քաղաքական հայացքների համար, բայց այս պայդրությամբ մենք այգեզոր 67 հասցեում են գտնվում, ինչպես տեսնում եք, հակակոռուպցիոն կոմիտեի առջև, առավոտվանից, վաղ առավոտվանից տեղեկատվություն ստացանք, որ մի շարք հասցեներով խոզարկություններ են իրականացվում ու բերման են ենթարկվել անձինք։ Առավոտվանից չունենք հստակ թվականակ ու թվականակը մարդկանց բերման ենթարկվածների փոփոխվում է, այս պայդրությամբ 15 բերման ենթարկվածի մասին է խոսք գնում, որոնցից մեկը մեր ցուցակի կին տեխնացու է, Հասմիկ Ամիրզադյանը, եւ կարծում եմ ցանկացած մարդու համար անգամ եթե անաչառ չի անկախ իր քաղաքական հայացքներից ակնհայտ է որ այս ջղաձգումները մեր մեծ բազմահազարանոց հանրահավաքի արդյունք են, որովհետեւ այսօրվա իշխանությունները տեսան այն լայն հանրային աջակցությունը, որ մենք մի քանի օրվա ընթացքում կազմակերպված հանրահավաքում ստացանք, այդ ջերմությունը, այդ էմոցիան, որ մարդիկ ցուցաբերում են ու այնտեղ մարդիկ կային, ովքեր այս բազմաթիվ հետ պատերազմյան շրջանի շարժումների պարագայում էլ անգամ նոր էին դուրս գալիս փողոց ու դուրս են գալիս փողոց, որովհետև հասցրել են սկսած սոցիալ-տնտեսական հարցերից կեցության մինչև ամենակարևոր մեր անվտանգային խնդիրները մեր պետության ու Սա եւս անվտանգային խնդիր է, սա մեր երկրում իրավական անվտանգության խնդիր է, երբ մարդը չգիտի առավոտյան ոնց է իր կենցաղը կազմակերպելու, հատկապես մեր քաղաքական ուժի պարագայում, երբ արդեն արձանագրված է, որ մենք լայն աջակցություն ստացող ընդդիմադիր քաղաքական դաշտի առաջատար ենք այս պահի դրությամբ, հանրային աջակցության տեսանկյունից, եւ նման միջամտություններով պարբերաբար մեր գործունեությունը նախընտրական պայքարի կատվածահարանում, սա եւս խախտումներ է, Սա ընտրական գործընթացի խախտում է։ Ես լիահույս եմ ու կոչ եմ անում բոլոր հասարակական կազմակերպություններին, նախ կանանց իրավունքներով զբաղվող հասարակական կազմակերպություններին, որովհետև երեք չառաջ որ իմ երկու գործընկերուհիները եւս բերման ենթարկվեցին, մեղադրանք առաջադրվեց ու դարձան իշխանական քարոզչության թիրախ, Մենք ասում ենք մանկահասակ երեխայի մայրերը իրանք սկսեցին շահարկել ու ամենակարևոր երկրորդ խնդիրը իրավական անվտանգության տեսանկյունից անմեղության կանխավարկածը։ Ես ի տարբերություն մեզ այսօրվա իշխանությունը այդ քաղաքական ուժի ներկայացուցիչները պաշտոնատար անձինք են։ Իրենք պարտավորված են ավելի լայն զսպման շրջանակներ ունենալ իրենց խոսքում։ Իսկ մենք լրիվ հակառակ պատկերն ենք տեսնում։ Այս ամեն ինչը նաև երևի թե մեր քաղաքական ուժի պարկեշտության հետևանք է։ Մելոյան, մեզ հիմա ասեք թե այս հակակոռուպցիոն կոմիտեի այս հատվածում ինչքան մարդ կա, շենքում քանի մարդ կա, քանիսն են բերման ենթարկվել ու հիմա փաստաբաններ կան նրանց հետ աշխատող թե ոչ, որովհետև մենք ձեր գործընկերները նաև հայտնեցին, որ փաստաբանների ոնց որ մուտքը խոչընդոտում էին։ Հենց տեսեք, ամենագլխավոր խնդիրը ես հիմա հստակ թվականակ չեմ կարող ասել, որովհետև դուք չեք պատկերացնի ինչ իրավիճակը մեզ մոտ տիրում։ Առավոտվանից ամենամեծագույն աղմուկի հիմնական հարցերն է, որ փաստաբաններին խոչընդոտում են, մեզ չեն տեղեկացնում մարդկանց թվականակ, մարդկանց անուններ։ Մենք հիմա փորձում ենք կողքից ինֆորմացիաներով գույքագրել, թե ովքեր են բերման ենթարկվածները եւ այս պահի դրությամբ հստակ չունենք ոչ թվականակ, ոչ վերջնական մարդկանց ցուցակ, ոչ անուններ։ Այս խնդիրը այն է, առավոտվանից կներեք վաղաշան 13 հասցեում մեր գործընկերներս փաստաբանները այնտեղ կանգնած են եղել, արգելել են, չեն խոչընդոտել են փաստաբանի մուտքը, դա քրեական օրենսգրքով նախատեսված հանցավոր արարք է։ Իսկ բոլորը Արմավիրի գրասենյակից են։ Արմավիրի, Արարատի Արտաշատից են, այս պայդրությամբ ու մասին տեղյակն ենք, ոչ միայն գրասենյակի աշխատակիցներ են, կրկին ընդգծում եմ, մեր ցուցակում ներկայացված կին է, մեր շտաբի ղեկավարն է եւ մի շարք համակիրներ են։ Հայտնի է ինչն է, բացի այն, որ այս նախընտրական շրջանում բարեգործության արգելքը խախտելու, այսպես ասած, բանը,
կասկածանքով հայտնի է թե ինչ գործի շրջանակում։ Ես անկեղծ ասած որևէ տեղեկատվություն դեռևս առաջադրված մեղադրանքի բովանդակության վերաբերյալ չունեմ, քանի որ մենք խնդիր ունենք, հա, մարդիկ արդեն ժամեր առաջ բերման ենթարկված են, փաստաբանները նոր հնարավորություն ունեն մուտք գործելու, դե դասական ժանրի կանոններով կարանք հիմա կանխագուշակենք այդ բարեգործության արգել, ընտրակաշառք եւ այլն, հա, ինչ պետքա վերագրվեն։ Հետո կլինեն հաջորդաբար ձայնագրություններ, բայց դե երբ որ իշխանական, պրոիշխանական կանանց գործիչների կողմից են այդ ձայնագրությունները, բարեգործությունները, այդ ժամանակ նորմալ է որևէ հետապնդում չկա մեր կողմից։ Դե խնդիրը ինչն է, այս դեպքերում մենք այն քաղաքական ուժն ենք ընդհանրապես դաշտում, հա, իրավական էլի պետության տրամաբանությամբ, իրենք պարտավորեն ծանոթագրեր ուղարկել մարդուն նորմալ կերպով, բարեկերտ ձևաչափով իրավական process-ներին համընթաց հրավիրել օրինակ հարցաքննության, եթե կարիք կա մեղադրանք առաջադրել, բայց մեր դեպքում դա տենց ռեյդերով, ինչ-որ սենց շոուերով, մարդկանց մոտ վախի մթնոլորտ ձևավորելու միտումով է, բայց իմ մոտ դա հեգնական ժպիտ է առաջացնում, որովհետև ես ես վստահորեն ասում եմ, հա, 3 առաջի օրվանից։ Ընդհանրապես մեր քաղաքական ուժի պարագայում մեր առաջնորդը ինչ ցույց տվեց։ Սամվել Կարապետյան քրեական հետապնդման ենթարկեցին, շուրջ 10 ամիս է ապօրինի անազատության պայմաններում է։ Տեսեք ինչքան աջակից եւ համակիր են իհատ եկել։ Ամեն բերված, ենթարկված, ամեն մեր շարքերից այսպես արհեստական եղանակով հեռացված մեր թիմակցի ու աջակցի ու համակրի պարագայում եւս 10 կամ 100 մարդ համալրելու են մեր շարքերը։ Կինմելյան խոզարկություններ են եղել, տեղ եկեք խոզարկությունների արդյունքում ինչ է հայտնաբերվել։ Անկեղծ ասած որևէ տեղեկություն չունեմ, որովհետև առավոտվան sense խառը լրահոսի մեջ են գտնվում։ Հիմա փորձելու ենք համակարգել ու համ տեսանյութեր ստանալ, համ ինֆորմացիաներ ստանալ, ասում եմ ամենակարևոր խնդիրը ցակես նրանից, որ ինֆորմացիա չունեցանք վերման ենթարկված խնդիր ունեցանք կոմունիկացիան ապահովել փաստաբանի եւ մեր վերման ենթարկված անձանց կապի հաստատման տեսանկյունից։ Նաեւ կանայք են թիրախավորվում, ինչու են հենց կանայք թիրախավորվում։ Դե այս թուլության ամենամեծ դրսևորումն է, փորձում են ընկրկել կանանց, փորձում են երկուս թեք, հա, երևի թե քանի որ մեր մոտ արժանապատիվ տղամարդկանց քաղաքական ուժ է եւ արժանապատիվ մարդկանց, իրենք ինչ են անում, երևի թե կանանց հարվածելով փորձում են ընկճել տղամարդկանց, բայց ասեմ մեր կանայք պակաս ուժեղ ոգուտեր չեն ու այստեղ բոլոր կանայք ով մեր ընդհանրապես մեր երկրում, հա, սա մենակ մեր քաղաքական ուժի մասին եկեք չխոսենք։ Այսօր այն իրավիճակում ենք ապրում, որ այո, կանայք դարձել են առաջամարտիկներ ու ստիպված են դարձել առաջամարտիկներ, որովհետև մեր հայրենիքի, մեր պետականության գոյի, մեր ինքնության պաշտպանության հիմնարար խնդիրներ ունենք։ Շնորհակալ եմ շատ։